Դուք արդյոք ինչ որ բան հասկանում եք հայից, որքան տարօրինակ հանելուկային արարած եւ որքան խափուսիկ երևույթ, ինչ է ինքը իր նկարագիրը, զուր աշխատանք, փորձում գտնում ես նրա ինքնությունը, պարզում է, որ դա էլ երևույթ է, իր ցեղային պատկերն էլ տարօրինակ է, թվով գրեթե ամենափոքրը տառապանքով ամենամեծը, ժամանակով ամենահինը, վիճակով ամենից ամփոփողը, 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 ամենից աննպաստը իր երկրի դիրքն էր, ամենից համառ ու ամուր կառչեց իր երկրին, որքան անհույս է թվում ապագան, այնքան հայը չի հուսահատվում. Ասենք հայ իր կյանքում երկու բան բնավ չտեսավ, հայը մեկ բախտ չտեսավ, մեկ էլ հուսահատություն։ Դե հիմա ինչպես ճանաչես, ինչպես չափես հային, հայի չափը չափազանցն է, վերցրու թեկուս հայ առևտրականին, չարչուն, արարածներից ամենագծուծը, ամենաագահը, գգրթիք ես, կթալանի, վերջին շապիկըդ կհանի, կտանի, կկուտակի, կկուտակի, չի վայելի հանրոքուդ գործի համար, ոչ մի գրոշ, բայց մեկ էլ տեսար մի օր մեռավ եւ ամբողջ հարստությունը կտակեց ազգին, դե գնա հասկացիր, թե ինչ մարդ էր։ Դուք երբևիցե տեսել եք բաժանակիր աշխատանք կատարող հայի, մեջքին մի սար բեռ ճկում է, մեջքը կոտրում է, դու չես կարող հասկանալ, այդ հայը աշխատանք է կատարում, թե ինքնախորտակում, վրեժ ունի ինչ է ինքն իրենից հանելու, ում դեմ է այդպես չարացել, որ ինքն իրեն է պատժում, բայց վերցրու նույն այդ տաժանակիր աշխատանք կատարող հային տարտունը ծառա, երբեք ես չի ծառայի, երբեք, նա իր գործի տերն է ուզում լինել, այլ ոչ թե սրան նրա ծառան, եւ արդեն հայ նշանակում է տեր, հայը ատում է ձեզ, ձև, աստիճան, քաղաքավարություն, ամբողջ երկիրը լցրել է եկեղեցիներով, բայց տարի մեկ անգամ չի մտնում այնտեղ աղոթելու, առօրյա աղոթք էլ հայը իր կյանքում չի անում, բայց այս չաղոթող ցեղի նարեկացու շուրթերից էր, որ թռավ աղոթքի ամենաբարձր թռիչքն առաստված, կրոնի պատճառով էր, որ հայը ջարդվեց եւ բնաջնջվեց, բայց երբեք հայը երբեք չքարոզեց եւ չպարտադրեց իր կրոնը ուրիշներին, այ մի բանում հայը շատ հոգացու է, գիտեք որտեղ, դիվանագիտության մեջ անկեղծ լինել, այնքան անկեղծ ու միամիտ է, որ ուրիշների վրա անկասկածելի խորամանկի եւ կեղծավորի տպավորություն է թողնում, մինչդեռ իր հարևանները այս աշխարի բեմի վրա սրտացավ բարեկամի դեր կատարելով թաքուն թիկունքից հարվածում են հային, հայ ամբողջ աշխարի առաջ կացնով խփում է հարևանի գլխին գոռալով հապա ճշմարտություն, հայը խոնար է ու դանդալոշ իր սասունցի դավթի նման, բայց անսպասելիորեն ամբոստ եւ հարվածող նրա պես, հայը կծնում է, ստրկանում օտարի ոտքի առաջ, բայց հենց հայը զգաց, որ հասել է գերագույն վտանգը, ծառանում է վիշապի պես, հայը բարի, դու նրան շոյիր եւ անպայման կկողոպտես, բայց առհասարակ հայը ինքն է քեզ բարեկամ, իսկ քո բարեկամությունը վանում է այնտեղ, ուր մի այլ ցեղ կարող էր ուրիշների սերը վայելել, հայը հնար է գտնում ատելություն բերելու, հայը տաղանդ է իր դեմ ատելություն ստեղծելու, հայը նախանձոտ է ուրիշի հաջողության մեջ, եւ եթե գշտվեց մեկի հետ, ոխակալ է ինչպես ուխտ, ամեն հայ մի հայ ունի, որի հետ թշնամի է մինչև մահ, դա նրա կենսական պահանջն է, անհրաժեշտությունը,
հայ անկարգ է, անիշխանական, թե պետության, թե հասարակության, թե գաղափարների մեջ, բայց որտեղ հեղափոխություն, այնտեղ առաջինը հայություն։ Չնայած իբրև հեղափոխական, հայը ծայրահեղական է։ Կոտորածներից ամենից զարհուրելին հայը տեսավ, բայց հայն էր, որ չխրատվեց, հույսը միշտ օտարի վրա էր։ Թուրքի մոտ էր սպասեց ռուսին, ռուսը եկավ աչքը եվրոպացուն էր, եվրոպացին եկավ դարձյալ ռուսին է սպասում, ռուսը գալիս է չի ընդունում։ Դու չես կարող հասկանալ, հայը ուզում է պետություն ստեղծել, թե չի ուզում։ Մի ձեռքով ճանկրելով հիմնում է այդ պետությունը, մյուս ձեռքով հիմքից քանդում։ Ինչու է այդպես, ինչից է դժգոհ, ինչ է կամենում, ինչու է մեկուսանում, առանցնանում, որպեսզի նյութի, դավի, վնասի, ոչ, հազար անգամ ոչ, ուզում եք իմանալ հայի ամենամեծ առաքինությունը, ամենա ներողամիտ ցեղը այս աշխարի մեջ, ով էր ամենից շատ ջանում արդարացնել իրեն ջարդողներին, հայը, ջարդիր ինձ ասում էր, ահա քո պատիժը և իմ վրեժը։ Ինձ թվում է, հայի սրտի խորքում շատ խորը թաքնված վիրավորանք կա, դարերի խորքից եկած վիրավորանք, հազարամյակների վիրավորանք, արծվի վիրավորանք է, որ ինցած են բերել բարձր լեռներից, գցել ցեղի կեղտի մեջ ու թևերը կոտրել։ Ոչինչ չեմ ուզում ձեզնից, ձեզ լինի ձեր երջանկությունը, ձեր ուրախությունը, եթե դուք սիրում եք կյանքը, ապա ես սիրում եմ կյանքից առավել թանկ մի բան, դարերով կորցրած իմ ազատությունը։ Արդյոք ինչ որ բան հասկացաք հայի երևույթ։ Դուք արդյոք ինչ-որ բան հասկանում եք հայից, որքան տարօրինակ հանելուկային արարած և որքան խափուսիկ, երևույթ, ինչ է ինքը իր նկարագիրը, զուր աշխատանք, փորձում գտնում ես նրա ինքնությունը, պարզում է, որ դա էլ երևույթ է, իր ցեղային պատկերն էլ տարօրինակ է, թվով գրեթե ամենափոքրը, տառապանքով ամենամեծը, ժամանակով ամենահինը, վիճակով ամենից ամփոփոխը, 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 ամենից աննպաստը իր երկրի դիրքն էր, ամենից համառ ու ամուր կառչեց իր երկրին, որքան անհույս է թվում ապագան, այնքան հայը չի հուսահատվում։ Ասենք հայ իր կյանքում երկու բան բնավ չտեսավ, հայը մեկ բախտ չտեսավ, մեկ էլ հուսահատություն։ Դե հիմա ինչպես ճանաչես, ինչպես չափես հային, հայի չափը չափազանցն է, վերցրու թեկուս հայ առևտրականին, չարչում, արարածներից ամենագծուծը, ամենաագահը, գգրթիք ես, կթալանի, վերջին շապիկըդ կհանի կտանի, կկուտակի, կկուտակի, չի վայելի հանրոքուդ գործի համար, ոչ մի գրոշ։ Բայց մեկ էլ տեսար մի օր մեռավ և ամբողջ հարստությունը կտակեց ազգին։ Դե գնա հասկացիր, թե ինչ մարդ էր։ Դուք երբևիցե տեսել եք տաժանակիր աշխատանք կատարող հայի, մեջքին մի սար բեռ,
ճկում է, մեջքը կոտրում է, դու չես կարող հասկանալ, այդ հայը աշխատանք է կատարում, թե ինքնախորտակում, վրեժ ունի ինչ է ինքն իրենից հանելու, ում դեմ է այդպես չարացել, որ ինքն իրեն է պատժում, բայց վերցրու, նույն այդ տաժանակիր աշխատանք կատարող հային տարտունը ծառա, երբեք ես չի ծառայի, երբեք, նա իր գործի տերն է ուզում լինել, այլ ոչ թե սրա նրա ծառան, եւ արդեն հայ նշանակում է տեր, հայը ապտում է ձեզ, ձև, աստիճան, քաղաքավարություն, ամբողջ երկիրը լցրել է եկեղեցիներով, բայց տարին մեկ անգամ չի մտնում այնտեղ աղոթելու, առօրյա աղոթք էլ հայը իր կյանքում չի անում, բայց այս չաղոթող ցեղի նարեկացու շուրթերից էր, որ թռավ աղոթքի ամենաբարձր թռիչքն առաստված, կրոնի պատճառով էր, որ հայը ջարդվեց եւ բնաջնջվեց, բայց երբեք հայը երբեք չքարոզեց եւ չպարտադրեց իր կրոնը ուրիշներին, այ մի բանում հայը շատ հոգացու է, գիտեք որտեղ, դիվանագիտության մեջ անկեղծ լինելը, այնքան անկեղծ ու միամիտ է, որ ուրիշների վրա անկասկածելի խորամանկի եւ կեղծավորի տպավորություն է թողնում, մինչդեռ իր հարևանները այս աշխարի բեմի վրա սրտացավ բարեկամի դեր կատարելով թաքուն թիկունքից հարվածում են հային, հայ ամբողջ աշխարհի առաջ կացնով խփում է հարևանի գլխին գոռալով հապա ճշմարտություն, հայը խոնար է ու դանդալոշ իր սասունցի դավթի նման, բայց անսպասելիորեն ամբոստ եւ հարվածող նրա պես, հայը կծնում է ստրկանում օտարի ոտքի առաջ, բայց հենց հայը զգաց, որ հասել է գերագույն վտանգը, ծառանում է վիշապի պես, հայը բարի, դու նրան շոյիր եւ անպայման կկողոպտես, բայց առհասարակ հայը ինքն է քեզ բարեկամ, իսկ քո բարեկամությունը վանում է, այնտեղ ուր մի այլ ցեղ կարող էր ուրիշների սերը վայելել, հայը հնար է գտնում ատելություն բերելու, հայը տաղանդ է իր դեմ ատելություն ստեղծելու, հայը նախանձոտ է ուրիշի հաջողության մեջ, եւ եթե գշտվեց մեկի հետ, ոխակալ է ինչպես ուխտ, ամեն հայ մի հայ ունի, որի հետ թշնամի է մինչև մահ, դա նրա կենսական պահանջն է, անհրաժեշտությունը, հայը անկարգ է, անիշխանական, թե պետության, թե հասարակության, թե գաղափարների մեջ, բայց որտեղ հեղափոխություն, այնտեղ առաջինը հայությունը, չնայած իբրև հեղափոխական, հայը ծայրահեղական է, կոտորածներից ամենից զարհուրելին հայը տեսավ, բայց հայն էր, որ չխրատվեց, հույսը միշտ օտարի վրա էր, թուրքի մոտ էր, սպասեց ռուսին, ռուսը եկավ, աչքը եվրոպացուն էր, եվրոպացին եկավ, դարձյալ ռուսին է սպասում, ռուսը գալիս է, չի ընդունում, դու չես կարող հասկանալ, հայը ուզում է պետություն ստեղծել, թե չի ուզում, մի ձեռքով ճանկրելով հիմնում է այդ պետությունը, մյուս ձեռքով հիմքից քանդում, ինչու է այդպես, ինչից է դժգոհ, ինչ է կամենում, ինչու է մեկուսանում, առանցնանում, որպեսզի նյութի, դավի, վնասի, ոչ, հազար անգամ ոչ, ուզում եք իմանալ հայ ամենամեծ առաքինությունը, ամենա ներողամիտ ցեղը այս աշխարի մեջ, ով էր ամենից շատ ջանում արդարացնել իրեն ջարդողներին, հայը ջարդիր ինձ, ասում էր, ահա քո պատիժը եւ իմ վրեժը, ինձ թվում է հայի սրտի խորքում շատ խորը թաքնված վիրավորանք կա, դարերի խորքից եկած վիրավորանք,
հազարամյակների վիրավորանք, արծվի վիրավորանք է, որին ցած են բերել բարձր լեռներից, գցել ցեղի կեղտի մեջ ու թևերը կոտրել։ Ոչինչ չեմ ուզում ձեզնից, ձեզ լինի ձեր երջանկությունը, ձեր ուրախությունը։ Եթե դուք սիրում եք կյանքը, ապա ես սիրում եմ կյանքից առավել թանկ մի բան, դարերով կորցրած իմ ազատությունը։ Արդյոք ինչ որ բան հասկացաք, հայի, երևույթ։